Ես կարծում եմ դրա մասին շատ ենք խոսել։ Եվ նաև իր ծնձանորվա առիթով կարծեմ անցատարի ես ելույթ եմ ունեցել և կարծեմ իմ ելույթում շատ բան ասել եմ։ Այսօր ես գերեզմանոց եմ եկել իմ ընկերոջ ծնձանորվա առիթով։ Ինչ կհիշեք Վազգենի Սարգսյանին։ Շատ փոքրիկ դրվագ խնդրում եմ, եթե կարելի։ Սա ինձ մոտավորապես 17 թե 18 տարի առաջ էր, Վազգենի ծնձանորը և իմ փոքր տղայի ծնձանորը միասին տոնել ենք, այսօր հիշում եմ այդ օրը։ Այսինքն Վազգենի պես, Վազգենի նման, Վազգենավարի քեֆարեցիք։ Armand, ich bin Armand. Ich bin Armand. Ich bin Armand.